Բաժանորդագրվեք մեր ալիքին եւ եղեք տեղեկացված։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար։ Ուզում եմ խոսամ մի հատ հիմնադրամի մասին, ում հետ ծանոթացել եմ շատ հանկարծակի, այսինքն հիմնադրամի ստեղծողի էլի, հիմնադրամի հետ չէ։ Ծանոթացել եմ շատ հանկարծակի, բանից պարզվում է իմ հարևանը, որ մենք իրար հետ ապրում ենք, ինքը էլի շատ ակտիվ գործունեություն են ծավալում իրանք Հայաստանում, պատերազմի ժամանակ, պատերազմից հետո, հիմա ավելի մանրամասն կասեմ ու շատ հանկարծակի իմանում եմ, որ այս մարդիկ սենց հրաշալի գործ են անում ու ուզում եմ, որ բոլորս նախ իմանանք, հետո իրանք նենց գործ են անում, որ կարելի է նույնիսկ միանալ իրանց։ Հիմա ավելի մանրամասն ասեմ, հույս ունեմ բոլորդ ինչքան հնարավոր է շատ կտարածեք այս վիդեոն ու կնայեք, ես գիտեմ, որ այն ինչը որ քննադատական է անցյալին է վերաբերվում, այդ վիդեոները միշտ ավելի հետաքրքիր է նայվում են, որ ինչ-որ մեկին ասում ես գողը ավազակա լավն չի վատնա կամ այս մեկը սենց, դա ավելի լավ է նայվում, քան թե ինչ-որ գործի համար մարդկության համար, մեր ազգի պետության համար ավելի կարևոր մտքերը շատ քիչ դիտում է ունենում, չեմ հասկանում ինչից է դա, բայց դրանք մի կողմ հույս ունեմ այդ ամեն ինչը կփոխվի։ Ուրեմն կա հավերժական ազգ հիմնադրամ, որը որ ունի իր board member-ները, այսինքն հիմնադիրները, երկուսն էլ բժիշկ են, կարող է երկուսից ավել կամ, բայց ես երկուսին եմ ճանաչում, ուրեմն Արմեն Հակոբյանյանն է ու Շահեն Դանիելյանը։ Ուրեմն այս մարդիկ ինչ են արել։ Նախ Արմենի հետ անձամբ ծանոթացա մի 2 օր առաջ, կարգին տղա էր, կարգին բժիշկ է ու ամենակարևորը այն է, որ այն տիպին չի պատկանում, որ ինձի տվեք նախարար, ես իշ բանը անեմ, ինձի տվեք ես իշ բանը, որ ես ես բանը անեմ, ինքը ոչ մի բան չի ուզում, ինքը պրոստը տալիս է ու խնդրում է, որ իրան չխանգարեն, այդքան բան, ինքը իրան որ ասում ես քեզ ինչով օգնեմ, ասում է ուղղակի մի խանգարեք, այդքան բան։ Կարգին տղա է ու պատերազմի ժամանակ, ամբողջ պատերազմի ընթացքում եղել է Ստեփանակերտում, հիվանդանոցում բնականաբար վիրահատություններով է զբաղված, ես վստահ եմ, որ շատ մարդկանց կյանքեր է փրկել ու ամենակարևորը այն տղերքը, ովքեր որ նենց վիրավորում չեն ունեցել, որ պետք է ինչ-որ վերջույթներ հեռացվի, հաստատ փրկվել են այդ վերջույթները։ Պատերազմից հետո, ուրեմն հիշում եք չէ, որ վայնասումներ կար, որ 3000, 4000, 5000, 10000 հոգի առանց ձեռ, առանց ոտա մնացել, այս մարդը կազմակերպել է ու իրական մոնիտորինգ է արել, թե քանի աղբեր ունենք, ովքեր որ մնացել են առանց ձեռ կամ առանց ոտ ու ճիշտ է, այդ թեմայով խոսալուց նույնիսկ մի հոգին է ցավ պատճառում, չենք կարա ասենք բարեբախտաբար, բայց այն թվերը, որ լսում ենք 10000 հոգի, 5000 հոգի ու հետո իմանում ենք, որ իրականում 128 հոգի է եղել, թե 125 հոգի, կներեք, եթե սխալվում եմ, մի խոսքով 120-ի մեջ ու 10000 թիվը լսելուց հետո, որ լսում ես 125 կամ 128, ագին հասկանում ես, թե մենք մեր երկրում ինչքան մեծ պրոբլեմ ունենք ապա տեղեկատվության հետ, ու այս մարդիկ ինչ են արել։ Այս մարդիկ զբաղվել են այդ տղերքի պրոֆեսիոնալ բարձր տեխնոլոգիաներով զարգացած պրոթեզների տեղադրմամբ։ Ուրեմն 78 հոգու հավերժական ազգ հիմնադրամը տրամադրել է բարձրակարգ պրոթեզներ, ես այս վիդեոից հետո իմ կայքում կդնեմ իրանց հիմնադրամի կայքի վիդեոն, որտեղ որ բոլոր զինծառայողների, մեր բոլոր աղբերների անուն ազգանունները կան, բոլորին կարաք տենակ, ովքեր են օգտվել այս ծրագրից ու հիմա գործը արել վերջացրել են արդեն բոլոր ինչքան մարդ կա հիմա Հայաստանի Հանրապետությունում պատերազմից հետո 44 օրյա պատերազմից հետո որ զրկվել է ձեռից կամ ոտից
իրանց վրա այս մարդիկ գործ են արել, աշխատել են։ Այսինքն ումը որ ոտա պետք եղել դնելու դրել են, որ ձեռա պետք եղել դնելու դրել են 5 հոգի մարդ կան, ովքեր որ ներկա պահին հլվոր հնարավոր չի իրանց պրոթեզավորելը, բայց այս մարդիկ այդ մարդկանց վրա են աշխատել ու աշխատում են ու 100% վստահացնում էր Արմենից, որ եթե 1% հնարավորություն լինի այդ մարդիկ որ ձեռու ոտ ունենան, բարձրակարգ, ինչի համար եմ շեշտում բարձրակարգ, որովհետև հեսա այդ թեմային եմ անդրադառնալու, բարձրակարգ պրոթեզներ ունենան, որը որ դե բնականաբար 100%-անոց բնականը չի լինի, բայց որը որ իրան այդ մարդկանց հնարավորություն կտա գոնե ինչ-որ չափով 60-70%-ով լիարժեք կարողանան շարժվեն, լիարժեք կարողանան ֆունկցիաներ իրանց կատարեն, այս մարդիկ ապահովել են։ Ու ամենակարևոր բաներից մեկը, որ ես շատ ուրախացա դրանից, որը որ շատ կարևոր բանն է, այս մարդիկ իրանց դրած 78 պրոթեզների վրա առել են ինշուրանս, այսինքն ապահովագրություն։ Այսինքն Աստված ջանի, հիմա այդ տղերքից մեկը առօրյա կյանքում ապրում են, կյանքը շարունակվում է, այդ մարդիկ ապրում են, ավտոյով տեղ են գնում։ Հիմա ենթադրենք Աստված ջանի, բոլորիցս հերոպայ, մի հատ ավարիա տվեցին, այն մարդկանց ոտն է ջարդվում, այդ մարդու պրոթեզն է ջարդվելու։ Պրոթեզը ջարդվի, հիմա ինչ այդ մարդը ընկնի էլի $65,000 ճարի կամ ինչ-որ մեկին դիմի, որ իրան պրոթեզ դնեն։ Բնականաբար չէ, դրա համար այս մարդիկ ապահովել են այդ 78 հոգու, իրանց տեղադրած պրոթեզների ապահովագրությունը, որ Աստված չանի, տես դեպք եղավ, ապահովագրական ընկերությունը փոխհատուցելու է, այսինքն նոր այդ նույն պրոթեզից նորը առնելու են, տեղադրեն այդ մարդկանց վրա, այս ինձ թվում է հայաստանյան բժշկության մեջ առօրյայում հայաստանյան շատ կարևոր օրինակ է, որ կարելի է հետևողական ձևով պահել ու ավելի զարգացնել։ Ու այս մարդկանց մտքերը գիտեք ինձ ինչով է դուր եկել, այս մարդիկ ոչ թե ուզում են ստեղից ինչ-որ մի բան, այսինքն Սփյուռքից ինչ-որ մի բան վերցնեն կամ իրանց միջոցները վերցնեն, գան Հայաստանում, ասենք, տենան ով ինչ պրոբլեմ ունի, այդ պրոբլեմը լուծեն, ասենք, այնտեղ մեկի բիլը լույսի վարձը մուծեն կամ սիրտը վիրահատեն կամ էս անեն կամ այն անեն ու հետ գան իրանք էլի իրանց երկրում ապրելու, որը որ ես կարծում եմ, որ մենք այսքան տարիներ որ տենց են կարել, սխալ են կարել, որովհետև մեր երկրում արմատական փոփոխություններ են պետք, ու այս մարդիկ առաջարկում են, որ պետք է արմատական փոփոխություն լինի, այսինքն մեր բժիշկները, մանավանդ թերապևտները, մանավանդ առաջի կյանք փրկելու վիրահատություն կատարող, այսինքն ենթադրենք ավտովթարից հետո մարդ են տարել հիվանդանոց, այդ կներեք էլի բժշկական տերմիններով այդքան չեմ կարող գիտելիքներս բժշկական առումով այդքան հզոր չի, որ բոլոր բժիշկների մասնագիտությունները նշեմ, այսինքն այդ մարդկանց ովքեր որ ընդունելի է, այդ մարդը որ վիրավոր մարդը մտավ հիվանդանոց, ինքը պետք է կենթանի մնա։ Մի հատ հետաքրքիր ստատիստիկա ինձ ասացին, որ Հայաստանում վթարներից հետո հիվանդանոց հասած մարդկանց ուղիղ 10%-ը մահանում է։ Իսկ գիտեք Ամերիկայում այդ թիվը ինչքան է։ 0.01%։ Ու եթե հիվանդանոցը ունենում է 0.2% մահացություն դժբախտ պատահարներից հետո, այդ հիվանդանոցը համարվում է ոչ հապճեպ բուժօգնություն ցույց տվող հիվանդանոց, այսինքն եթե դրսում վթար է ալնում, շտապօգնության մեքենաները այդ վիրավոր մարդուն չեն տանում էլ այդ հիվանդանոցը։ Դուք տարբերությունը պատկերացնում եք, ասենք 10%-ի ու 0.01%-ի։ Մոտարապես չէ, 1000 անգամ։ Իսկ մենք այդքան մարդկանց կյանք չունենք, որ վտանգենք։ Իսկ այս մարդիկ առաջարկում են, որ ոչ թե առաջարկում են, այլ անում են։ Անում են, հիմա ուղղակի այսքան գործ արել են, այդ մեր 44 օրյա պատերազմում վիրավոր տղերքի վիրահատությունները արել են, պրոթեզավորումը արել են, հիմա ուզում են ավելի գլոբալ մեծ փոփոխություն անեն ու իրանց մեզնից
պետք է միայն այն, որ իրանց մասին մենք իմանանք։ Ու ինձ էլ է այդ պետք։ Այն ու գիտեք ոնց այնտեղ գործեր կար իրանց արածներից, որ իրանք պատմեն, ես ասում եի, բայց դա զինվորի տունը չի արել ու շեշտում եի, որ չեմ ուզում ձեզ վիրավորեմ, էլ նես չի, որ կասկածի տակ եմ դնում, բայց ես գիտեմ, որ զինվորի տունն արել է դի։ Մարդիկ հանում են փաստերով ցույց են տալիս, ասում եմ ես խոսամ դրա մասին, ասում եմ չէ, պետք չի, հալալ լինի իրենց, ես ասում եմ ոչ։ Ամեն մեկի արած գործը պետք է իր վրա գրվի։ Ինքը պետք է իր տանջանքի արդյունքները քաղի։ Ժողովուրդը պետք է իմանա, թե ով է այդ լավ գործը արել։ Որովհետև երբ որ դու գործ չես անում, ուրիշի արած գործը վերցնում ես, քեզնով ես անում, մտածում ես, որ դա ամենահեշտ տարբերակն է, էլի, ինչի համար ես գործ անեմ, մենա սպասեմ դրա ով ինչ անում, վերցնեմ, ասեմ ես եմ արել։ Ես չեմ ասում զինվորի տունը ոչի բան չի արել, բայց թող ամեն մարդ ասի այն, ինչ որ ինքը արել է։ Հիմա ամսի 25-ին առավոտ ժամը 10-ից մինչև երեկոյան ժամը 10-ը Ամերիկայի 4 հայկական հեռուստաալիքներով ու կարծում եմ, որ Հայաստանում էլ կցուցադրեն հեռուստաալիքներով լինելու է հավերժական ազգ հիմնադրամի հեռուստամարաթոնը։